Շատ բարի նկար է, չնայած նրան, որ ունի շատ տեխնիկական թերություններ։ Սենյակի պատից կախել կլինի։ Թեթև նկար է, չնայած նրան, որ էլի տեխնիկական շատ թերություններ կան։ Ծուռ ծռտիկ է, բայց մի քիչ տաք է։ Դրա համար եմ պահել։ Էլի սենյակի պատից կախելու նկար է, ճիշտ է, թերություններ շատ կան, բայց իրան չստացված նկար համարել չի կարելի։ Էլի տեխնիկական խնդիրներ կան, ծառն է անկապ ստացվել, բայց մարգագետինը դուրս գալիս է։ Այս նկարը չստացված չես համարի, բայց նաև ստացված էլ չես համարի։ Էմոցիա կա, բայց չկա տեխնիկա։ Բարի նկար է, միստիկա։ Չկա միստիկա, այլ դառը իրականություն։ Խնդիրներ իհարկե կան, անզեն աչքով երևում է։ Շատ հասարակ նկար է, հաճելի զգացողություններ է արթնացնում։ Ծուռ ծռտիկ, բայց էս աղջիկը որպես բնորդ էր ներկայացել TikTok-ով ու շատերն են իրան նկարել։ Տեխնիկական բազում խնդիրներ ունի։ Անցնում ենք ավելի ստացված նկարներին։ Սա արդեն հյուրասենյակում կախելու նկար է։ Կարելի է հանգիստ կախել հյուրասենյակում։ Սա էլ կարելի է հյուրասենյակում կախել։ Մի քիչ ավելի թույլ է, քան նախորդ երեքը։ Եվ վերջինը, բնանկար։ Էլ հանգիստ կարելի է կախել հյուրասենյակում։ Դե ինչ, հարգելի չուզողներ, բռնվեք, ձեզ ահավոր դուր չեն գալու իմ ստացված նկարները։